Ան հորի որ թվոյի ոգուին սրպու ամեն։ Ակ ու աշագերդները անում են մի բան, որ շապատ օրն անել օրինավոր չէ։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, այս խոսքը ես վերցրել եմ Մատթեոս ավետարանչի 12-րդ գլխի 2-րդ համարից։ Հիսուսին արդեն մոտիկից ճանաչում էին և հեռավոր տեղերից հարյուրներով մարդիկ գալիս էին լսելու, մխիթարվելու ու հոգեպես զորանալու նրա կարոզություններից։ Այս ձևով հետզհետե շատանում էին նրա հետևորդները։ Այդ պատճառով էլ նրա վայելած ժողովրդականությունը փարիսեցիների դուրը չէր գալիս և շարժում էր այդ ժամանակվա ուղղափառ ու օրինապահ հրեաների նախանձը։ Հիսուսին հետևելով նրանք տեսնում են, որ նրա խոսքերը գրավիչ զորությամբ և ուժեղ հեղինակությամբ խոր ազդեցություն էին թողնում լսողների վրա, որովհետև նա ոչ միայն քարոզում էր, այլ նաև հրաշքներ էր գործում, սեղաններ նստում մեղավորների ու հիվանդների հետ, իսկ սա հրեաների համար անպատշաճ արարք էր և անհարգալից վերաբերմունք մի հրեա վարդապետի կողմից հրեական սովորությունների նկատմամբ։ Սակայն նրանք չեն համարձակվում նրա օրինազանցությունների մասին դիտողություն անելու, բայց այդ մասին թեթև կերպով ասում են նրա աշակերտներին։ Սակայն պատահում է մի դեպք, որի մասին նրանք ուղղակի ասում են Հիսուսին։ Այդ մասին կարդում ենք Մատթեոսի ավետարանում։ Հիսուս շաբաթօրով անցավ արտերի միջով, նրա աշակերտները քաղցած էին և սկսեցին հասկ պոկել և ուտել։ Փարիսեցիները երբ այս տեսան, Հիսուսին ասացին. «Ահա քո աշակերտները անում են մի բան, որ շաբաթ օրն անել օրինավոր չէ»։ Եվ նա նրանց ասաց. «Դուք չեք կարծացել, թե ինչ արեց Դավիթը, երբ քաղց զգաց նա և նրանք, որ նրա հետ էին, թե ինչպես մտավ Աստծո տունը և կերավ առաջավորության հացը, որն ուտել օրենք չէր, ոչ նրա և ոչ էլ նրա հետ եղողների համար»։ Կամ թե օրենքում չեք կարծացել, որ շաբաթ օրերը տաճարում քահանաները պղծում են շաբաթը և անմեղ են, բայց ասում եմ ձեզ, որ այստեղ տաճարից մեծ մեկը կա»։ Աստծո տված դասաբանյա պատվիրաններից 6-րդում ասվում է. «Հիշիր շաբաթ օրը, որպեսզի սուրբ պահես այն, 6 օր պիտի աշխատես և պիտի կատարես քո բոլոր գործերը, 7-րդ օրը քո Տեր Աստծո շաբաթ օրն է, այդ օրը դու ոչ մի գործ չպիտի անես»։ Մինչ Հիսուսի աշակերտները պղծում էին շաբաթի սրբությունը, որովհետև հասկեր էին քաղել շփել իրենց ափերի մեջ ու կերել ցորենը, նրանք խախտել էին օրենքը, սակայն Հիսուս ոչ թե սաստեց ու արգելեց նրանց այդ անելու, այլ արդարացրեց իր աշակերտներին, երբ իրեն մեղադրեցին չընդունեց և 2 դեպքեր հիշեց հրեական պատմությունից։ Առաջին, նա հարց տվեց փարիսեցիներին. «Միտե չեք կարծացել, թե ինչպես Դավիթ թագավորն ու իր հետևորդները, երբ սաստիկ սովածացան, Աստծո տունը մտան ու կերան առաջավորած հացը, որը մովսեսական օրենքով միայն վերապահված էր քահանաների համար»։ Երկրորդ, նրանց հիշեցրեց քահանաների պարագան, որոնք խախտելով օրենքը շաբաթ օրով հաց են եփում, զոհելի անասուններ են մորթում, բայց եւ չեն դատապարտվում, որովհետեւ ուզեն կամ չուզեն, պետք է այդ գործերը կատարեն շաբաթ օրով»։ Իր խոսքը վերջացնելով Հիսուս եզրակացնում է. «Դավիթ իր սովածության համար անտեսեց օրենքը, արդարացավ, քահանաները նույնպես արդարացան»։ Ուրեմն ինչով են պակաս իմ աշակերտները, որոնք ծառայելու համար հասկեր քաղեցին և ցորենը կերան, որպեսզի ուժ առնեն ու շարունակեն ինձ ծառայել, քանի որ տաճարից ավելի մեծ մեկը կա այստեղ»։ Մի անգամ Անտոն Մեծը ուսահատության և ինչ-որ մռայլ մտքերի տրվեց, բայց շուտով ինքն իրենից վախենալով ահագեց առաստված. «Տեր, ես ցանկանում եմ փրկվել, բայց չգիտեմ, թե ինչով զբաղվեմ»։ Ինձ ցույց տուր պիղծ մտքերից ազատվելու միջոցը, ինձ փրկվել սովորեցրու»։ Որոշ ժամանակ անց Անտոն Մեծը դուրս եկավ խցից և մի անծանոթ մարդու տեսավ, որը սկզում նստած գործում էր, իսկ հետո կանգնեց և աղոթեց, հետո նորից նստեց և սկսեց զամբյուղ գործել, որից հետո դարձյալ աղոթքի կանեց։ Դա ճգնավորի տեսքով Աստծո կողմից ուղարկված հրեշտակն էր, որպեսզի ուղեր և նախազգուշացներ Անտոնին։ Եվ երբ Սուրբ Անապատականը նայեց նրան, անմարմին պահապանն ասաց նրան. «Այսպես վարվիր և փրկված կլինես»։ Լսելով այս, Սուրբ Անտոնն ուրախությամբ և հույսով լցվեց և այդ ժամանակից այլևս չէր խախտում հրեշտակային կանոնը։ «Ինչպիսի կոչում էլ, որ քեզ տրված լինի Աստված, ինչպիսի հանգամանքներ էլ, որ շրջապատելու լինեն քեզ, աղոթիր քո հոգու փրկության համար»։
աոցքն ու աշխատանքը փոխադարձաբար ամրացնում են մեկը մյուսին։ Հիսուս չդարձավ շաբաթի գերին, բժշկեց հիվանդներին, բացեց կույրերի աչքերը, խուլերի ականջները և համրերի փակ բերանները, խնամեց որբերին, քաջալերեց և մխի թարեց այրիներին, ներեց մեղավորներին ու վստահություն ներշնչեց կարոտյալներին։ Մի խոսքով, Հիսուս դուրս գալով հրեական օրենքի նեղ շրջանագից, սիրով ծառայեց մարդկության, որովհետև քրիստոնեությունը ճշմարտություն է և կյանք, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։